Սրանք թող չերևը, հա, այս կողմում էլ ուղիղ եթերում ենք։ Դիկին Տոնոյան, պատերազմից 4 տարի անց ինչ ունենք եւ ցավալի է, բայց փաստ, որ այսօր իշխանության ներկայացուցիչները հերթական անգամ գրոհեցին Եռաբլուրը ոստիկանական ուժերի ուղեկցությամբ, այստեղ էր ողջ ԿՊ-ն, այստեղ էր նաև Վահագն Խաչատուրյանը։ Այստեղ ննջող տղաներից մեծամասնությունը զոհվել են հանուն Արցախի։ Այդ մարդիկ Արցախի գոյությունը չեն ընդունում եւ ճանաչում են Ադրբեջանի մասը։ Ինչպես են այստեղ ոտք դնում։ Գիտեք, հանրահայտ կարծիք կա, որ մարդասպանը, գողը միշտ վերադառնում են իրենց ցանցագործության վայրը։ Իրենք գալիս են այստեղ հրճվելու իրենց արյունախում, իրենց նոր սնունդ տալու, իրենց արյունառուժ, արյունախում հոգիներին։ Իրենք չեն գալիս այստեղ ցավելու կամ ցավակցելու, որտեղ այո, ինչպես դուք ասացիք, նրանք մարդիկ են, որոնք վաճառել են Արցախը եւ հրճվում են մինչ օրս Արցախի կորստով, հրճվում են, որ իրենք կարողացան այդպես հեշտ խաբել մի ամբողջ ժողովրդի եւ այդ ժողովրդի լավագույն զավակների կյանքի գնով ձեռքբերումը այդքան հեշտ նվիրել ճշնամուն։ Դրա համար ինձ դեմ պայքարելն անգամ անիմաստ է։ Ես ուրիշ ձև եմ վերաբերում, հեգնանքով։ Հասկանում եք, մենք պիտի ընդունենք մի ամբողջ ժողովրդով, հատկապես մենք ծնողներս, որ իրենք մեզ չեն հեգնում, բոլորին չեն հեգնում։ Գիտեք, հեգնանքն այլ բան է։ Իրենց հեգնանքն մի այլ բան է, մեր հեգնանքն այլ բան է։ Իրենց ճղճի մարդկային շնագալային հեգնանք է, մերը տիեզերական հեգնանք է, որովհետև ի վերջո տիեզերքում ոչինչ, ոչինչ անպատասխան չի մնում։ Իրենք ստանալու են այս ամենի պատասխանը, ստանալու են միլիոն անգամ ավելի դաժան, քան իրենք վարվեցին մեզ հետ։ Ես մի քիչ ավելի շատ, ավելի մեծ հավատի մարդ եմ, քան անգամ կրոնական հավատն է։ Ես հավատում եմ բնության օրինաչափություններին։ Բնության մեջ ոչինչ հենց այնպես չի լինում եւ ոչինչ անպատասխան չի մնում։ Այնպես որ իրենք էլ են ստանալու։ Այս տղաների թափած արյունն էլ հանուն ոչինչի չէր, հենց այնպես չեր ըստ էության։ Չնայած նրան, որ հիմա Արցախը Ադրբեջանի վերահսկողության տակ է հայտնվել։ Տիեզերքում չկա ժամանակ հասկացողություն։ Այդ մենք ենք օրինել ժամանակը։ Տիեզերքում կա անընդհատ պտույտ։ Ինչպես մենք կործեցինք Արցախը, այնպես էլ կարող ենք հետ բերել։ Ինչպես հետ էինք բերել, ինչպես կործրել էին իրենք, մենք էինք հետ բերել կամ հաղթել։ Հաղթանակներն ու պարտություններն էլ են հերթափոխով։ Եվ այս տղաները իրենց կյանքը տվեցին իրենց հայրենիքի համար։ Արցախը մասն է մեր հայրենիքի, մի շուրջն է մեր ամբողջական մարմնի, հայության մարմնի։ Եվ իրենք տվեցին, որ իրենց կյանքով ամբողջացնեն։ Այդ էներգիան ես միայն դրան եմ հավատում։ Այդ էներգիան, որ այս տղաները տվել են իրենց նվիրումով, թեզրքում ամեն ինչ էներգիա է արտադրում, մի օր անպայման վերադառնալու է։ Ես ներողություն եմ խնդրում այստեղ նաև այսպիսի հարցեր շոշափելու համար, բայց Մակից Փաշինյանը խոսում էր այն մասին, եթե խաղաղության պայմանագրի համար անդրաժեշտ լինի, որ սահմանադրությունը փոխենք, ապա կփոխենք, խոսում էր նաև այն մասին, որ հարևանների հետ խնդիր չունենք։ Ինչ կարող եք այս առումով ասել, որովհետև ի վերջո մենք բոլորս այսպես հաշվետու ենք նաև Եռաբլուրի առաջ մեր առարկների համար։ Դուք բացի լրագրող լինելուց նաև հայ մարդ եք, ճիշտ է։ Դուք հաշտվելու եք, անգամ եթե սահմանադրություն փոխեն, հաշտվելու եք Թուրքիի հետ, հարց եմ տալիս, կամ ադրբեջանցով։ Ես անձամբ երբեք։ Ես էլ երբեք, եւ համոզված եմ հիմա այստեղ քայլողները, նրանք անգամ որ դեռ այստեղ չեն կամ չեն էլ գա, միլիոնավոր հայեր չեն հաշվելու դրա հետ։ Փաշինյանը շատ փոքր է, որ որոշի մի ամբողջ ազգի ճակատագիր, եթե անգամ այս պահին իր ձեռքին է իշխանության գործիքը եւ կարող է անգամ սահմանադրություն փոխել։ Մենք սահմանադրություն չենք էլ ունեցել, պայքարել ենք Թուրքի դեմ, պետություն չենք էլ ունեցել, պայքարել ենք Թուրքի դեմ եւ շարունակելու ենք պայքարել, անգամ եթե ինքը կործանի հայոց պետությունն ու պետականությունը, չնայած արդեն կործանել է թղթի վրա ընդամենը ունենալը, դեռ չի նշանակում, որ մենք պետականություն ունենք։ Փաշինյանը ինքնին մեր պետականության կործանման ցուցիչն է ու ցուցանիշը։ Այնպես որ
Փաշինյանը, ես ինքս էլ նայում եմ ու մտածում, ինչ մեղք է այս մարդը։ Գիտեք, այն որ ինքը կրթություն չունի, այն որ ինքը դաստիարակություն չունի, փայլուն դրսևորվում է իր այսօրվա պահվածքի մեջ։ Ինքը չի հասկանում, որ ժողովրդի ճակատագիրը ինքը ինչքան էլ ուզում է թղթի վրա գրի, չի կարող որոշել։ Այս ժողովուրդը պայքարել է, պայքարելու է եւ երբեք չի ներելու Թուրքին ու երբեք Թուրքի հետ չի ապրելու խաղաղ հարևանությամբ։ Չի կարելի խաղաղ հարևանություն անել այն մարդու կամ ազգի հետ, որ անթատ ուզում է քեզ սպանել, անթատ ուզում է քեզ իրեն ենթակա դարձնել։ Հասարակ միջանձնային հարաբերություններում որևէ մեկը հանդուրժում է, միայն նրանք, ովքեր իրենց չեն հավատում, ովքեր իրենց համարում են թույլ, խեղճ։ Փաշինյանի ամբողջ ծրագիրը մեր ազգին հավատացնել, որ մենք թույլ ենք, խեղճ ենք եւ մենք ճարչ ունենք, պիտի կամ Թուրքին ինչ ասի անենք, կամ պիտի Թուրքի ձեռի դակի աշխատող դառնանք, կամ իր տնօրինության ստրուկի պես պիտի ապրենք։ Որքան էլ հնչեն գնահատականներ, որ Էրդողանի հետ հանդիպել են, պրոտոկոլը ենթադրում է, որ նաև պիտի ձեռք սեղմում լինի, պիտի ժպտան, բայց մենք տեսանք նաև Հաննա Հակոբյանին, Էրդողանի տիկնոջ հետ, ուզում եմ հիշեցնել, որ Էրդողանի տիկինն այն կինն է, որը հետաքրքրվում էր քարտեզներից եւ ասում էր գերիներին մաս-մաս տան, այսինքն այդ ամենից հետո պատերազմի օրվանից ընդամենը 1-2 օր առաջ արված հատուկ պատերազմից 1 օր առաջ, որպեսզի ինքը անընդհատ այնպես է անում, որ մենք մռնչանք ցավից։ Բայց ի վերջո, եթե ուզում ես ինձ զորացնել, ինձ անընդհատ ցավեցրու, որտեղ ցավը ի վերջո աստիճան ունի, որից ազգային ցավից առյուսներ են ծնվելու, ծնվելու են։ Ես հիմա ամբողջ օրը նոր սերնդի հետ եմ գործ ունենում։ Ես հիմա ամեն օր կրթում եմ երեխաներ։ Իսկ մտահոգություններ չկան, որովհետև հայրենասիրությունը հիմա հակադրում են պետության ունենալուն, այս առումով ինչ մտահոգություններ ունեք, նաև հենց այդ սերն, այո, եւ ցավոք սրտի ամբողջ այս ոլորտներ իրենց ձեռքում են կենտրոնացած, այսինքն մտահոգություն շատ շատ ունեմ, որովհետև ոչ թե ինձից եմ վախենում, վախենում եմ այս տրկամիտ ուսուցիչներից, որոնք կատարում են իրենց թելադրանքները, ուսուցիչներից եմ վախենում։ 2 օր առաջ Երաբլուրի տուն էի գնում, բարորդն ինձ հարցեց Տիկին Տոնյան, լավ, ո՞նց է լինելու մեր վերջը։ Եվ ես չգիտեմ անգամ ինչու այդպես պատասխանեցի, չէ՞, պահեր կա, որ մենք խոսում ենք ու չենք հասկանում, թե մենք պես այդպես չենք մտածել, ինչու պատասխանեցինք։ Ես փոքր լռելուց հետո ասացի, դուք դպրոցական երեխաներ ունեք։ Ասաց, այո, երկուսը։ Ասացի, ձեր ուսուցիչներին լավ պահեք ու շատ պահանջեք նրանցից։ Հայ ազգի ճակատագիրը այսօր հայ ուսուցչի ձեռքերում է, որովհետև ներկա սերունդը պարտվել է։ Մենք պիտի թույլ չտանք, որ պեծացող սերունդը պարտվի։ Եվ ուսուցիչն է այսօր տներնում մեր վաղվա օրը։ Ես դրա համար միշտ ասում եմ, սիրելի ուսուցիչներ, ձեռքներդ խաչքներիդ դրած մտեք դասարան։ Ամեն ինչ անցողիկ է, այս իշխանություններն էլ շատ շուտով կգնան։ Հետո ո՞նց եք նայելու ձեզ, ինքները ձեզ հայելու մեջ, չեմ ասում ձեր աշակերտների աչքերին, նրանց ծնողների, ազգի աչքերին, ինքները ձեզ ո՞նց եք նայելու։ Դրա համար իբարս նաև մեր լավագույն ուսուցիչների պիտի ասեմ, որ ես տեղյակ եմ։ Իրենք են կարծում եմ տեղյակ, որ ուսուցչության բավականին մեծ տոկոս չի կատարում իրենց առասները եւ անում է այն, ինչ ինքը գտնում է ճիշտ է։ Եվ դա է հենց հաղթանակ բերելու մեզ։ Ինտոնյան, հաղթանակների մասին եք խոսում, այդ ճանապարհն ինչպես եք տեսնում։ Նոր սերունդ կրթելով, միայն կրթության ճանապարհով։ Բոլոր կոտրված ազգերը իրենց մեջքը շտկել են միայն ազգայնական դաստիարակության եւ կրթությամբ, դաստիարակությամբ եւ կրթությամբ։ Մենք այլ ճանապարհ չունենք։ Այսօր, այո, շատ ծնողներ նույնիսկ ինձ հարց են տալիս ծնողական ժողովներին, արդյոք վտանգ չկա ազգայնականության մեջ։ Ցավոք մեր սերնդներին այնքան են թեր կրթել, որ նրանք չեն տարբերում նաև ազգայնական եւ ազգայնամոլ հասկացությունները եւ հաճախ շփոթում են ազգայնամոլությունը ազգայնականության հետ։ Ես իմ դպրոցում պատասխանատու հայտարարում եմ, դաստիարակում եմ ազգայնականներ եւ նրանք են փրկելու, նրանք են իրենց ճակատագիրը կերտելու եւ ուրիշ ճանապարհ հանելու մեզ այս փոսից ես չեմ տեսնում, որովհետեւ քաղաքական դաշտը ամայացված է, շնագալների ձեռքին է ամբողջ քաղաքական դաշտը, որոնք բացի իրենց շահերից ոչինչի մասին չեն մտածում, միայն մնան իշխանության, ես ուրիշ ոչինչ չեմ տեսնում, որոնք հոշոտում են քաղաքական դաշտ մտած նոր ազնիվ երիտասարդ ուժերին, այլ աչքի առաջ է այս ամեն ինչը։ Հետևաբար քաղաքական դաշտից ես
համենայն դպես երկար ժամանակ հույս չունեմ, հասարակությունը ճկված է, հասարակությունը խեղճացրած է, մոլորված է, խաված է, հասարակությունից, հասարակական այդպես լայն ընդվզումից հույս չունեմ, անկեղծ ասում եմ։ Դրա համար ես հենց փակվել եմ իմ դպրոցում և հասկանում եմ, որ միայն նոր ուժեղ սերունդ կրթելով մենք կարող ենք որոշ ժամանակ հետո, երբ որ նրանք արդեն կլինեն պայքարի առաջին շարքերում, մենք կարողանանք ուղղակի շուրջ տալ մեր ճակատագիրը, կրթությունն է փոխելու մեր ճակատագիրը և ուրիշ ոչինչ։